Բարի օր բոլորին, դուք գտնվում էք Oz Performance YouTube-յան ալիքում։ Այսօր եկել ենք խոսանք Ճապոնիայում արտադրված 2007 թվականի Nissan Rogue։ Մեքենան գտնվում է իդեալական վիճակում, նշեմ, որ շարժիչային ծավալն է 2.5 լիտր, 170 ձիաուժի զորությամբ, 0-ից 100 կմ/ժ զարգացնում է 9.5-ից 10 վայրկյան տևողությամբ։ Մեքենան գործարանային քսենոն լուսարձակներով է, մենք այն փոխարինել տեղադրել ենք LED լուսարձակներ, նշեմ, որ գործարանային R17 zoom ունեցող անվահեծեր են, ահա այն։ Դե ինչ, մեքենայի սրահը գտնվում է շատ լավ վիճակում, մուլտիղեկ, քանի որ full տարբերակն է։ Նշեմ, որ գործարանային աուդիո համակարգի տեղը տեղադրել ենք մուլտի սենսորային կառավարմամբ մոնիտոր, որը ունի շատ մեծ, գեղեցիկ, հարմար տեսանելիության ետևի տեսադաշտի տեսախցիկ, ահա այն։ Նշեմ, որ մեքենան ավտոմատ փոխանցման տուփ ունի, նաև այստեղ մեխանիկական նույն ինքը Tiptronic ռեժիմները, օդափոխման համակարգեր, climate control, սովորական էլեկտրական կառավարման լյուկ, հայելիները ամբողջովին էլեկտրական։ Նաև նշեմ, որ մեքենան լիաքարշ տարբերակն է, հարմար է օֆրոադի, ցածր օֆրոադի համար։ Ահա մի հատ սրա ընդհանուր տեսքը։ Դե ինչ, մեքենայի ետնամասը նույնպես առել է տարածքել, շատ լայն է, սև կտոր է սալոնը ամբողջովին, ունենք այստեղ 3 կիլոգրամ թույլատրելի կախիչ, ամբողջովին ահա այն։ Մեկ-մեկ րոպե, ուզում եմ ձեզ սիրով տեղեկացնել, շեղվենք վիդեոյից։ Մենք զբաղվում ենք գեղեցիկ լուսանկարությամբ, նույն ինքը ավտոէդիթով և ավտովաճառքով։ Բաց մի թող քո հնարավորությունը, զանգահարիր վերևում նշված հեռախոսահամարով և քո մեքենան նույնպես կգտնվի մեր էջերում։ А я пацанов не видела толком. Не пропадала ночами, чтоб мать не ждала. Она меня хранила, берегла. Дочерью прилежной и самой послушной девочкой для всех была. Но повеяла юность. Ինչպես նշեցի, ունենք ետևի տեսադաշտի տեսախցիկ, որը շատ հարմար է ցույց տալիս։ Ամբողջովին մուլտի է, սենսորային կառավարմամբ։ Դե ինչ, հիմա ուղևորվենք շարժվելու, մի հատ ամրագոտվում ենք երթևեկության կանոնները ապահովելու նպատակով։ Դե ինչ, շարժվեցինք։ Ուղևորվեցինք։ Մեքենան շատ հարմար է վարելը աղջիկների, կանանց համար։ Նա պատկանում է թափքի տեսակով ունիվերսալ, բայց crossover, այլ ոչ թե ամենագնաց crossover, ինչքան էլ դա 4 քաշողն է։ Հարմար է շատ աղջիկների համար, վարելու համար նույնպես շատ հարմար է։ А я пацанов не видела толком. Не пропадала ночами, чтоб мать не ждала. Она меня хранила, берегла. Дочерью прилежной и самой послушной девочкой для всех была. Но повеяло юность запахом сладким. Шарм ночных кабаков, малины жиганской. Такой чёткий пацанский. На нём кожаный плащ и крови немало. Походу, мама, я попала. А я такой начищенный, весь из себя напыщенный, весь из себя. Если б ты не вышла, я бы точно вышел из себя. Куда еще симпатичнее, харизматичнее, чем я. Я повыше тех, кто в твою личку сутками стучат. Ты со мной можешь на кого хочешь накричать, делать все, что тебе в кайф, у тебя есть кому отвечать. Я надежнее, чем твой папа и вся его воинская часть. Даже поместим все твое родственное древо на моих плечах. Часто на своих темах не хотел, но пропадал я. Снова пропадал ты. А ты ждешь меня всегда красивого с цветами, но я, как обычно, за спиной, не с букетом, а с ментами. Зато эффектная и красивая, их силы развернул и смог остаться. Со мною, чтобы обняться. Со мной навряд ли будет тихо, будет лихо, и опасность не опасность, ты только улыбайся. Но повеяло юность запахом сладким. Шарм ночных кабаков, малины жиганской. Такой четкий пацан, на нем кожаный плащ и крови немало. Походу, мама, я попала. Հուսով եմ ձեզ դուր եկավ, այսքանով ավարտում ենք մեր ավտոաբզորը։ Դե մի մոռացիր, բաժանորդագրվիր ալիքին, դիր քո լայքը եւ տարածի վիդեոն։ Ահա այսքանը։